Գեղեցիկ սարի հարգելի ներկայացուցիչներ, ամենաբարի մաղթանքներով շնորհավորում եմ ձեզ կանանց գնանային տոների կապակցությամբ։ Հայկինը միշտ եղել է հոգատար մայր, պաշտելի քույր, օրինակելի կին։ Անգնահատելի է հայկնոջ ավանդը մեր երկրի մշակույթի և բոլոր ոլորտներում, որտեղ նույնիսկ դժվար է պատկերացնել թույլ և անպաշտպան կին արարածին, սակայն հայկինը զինվոր է ծնում, գրքեր է գրում, սերունդներ է կրթում։ Հարգ եղած ժամանակ սահմանին է զինվորի թիկունքում, զինվորի կողքին, զինվորից առաջ։ Չնայած սոցիալական, աշխատանքային և ընտանեկան ամենօրյա դժվարություններին, հայկինը չի կորցնում իր դիմագիծը, մնում է ուժեղ և միևնույն ժամանակ նուրբ ու հուսալի։ Սիրելի կանայք, յուրաքանչյուրիդ և ամենքիդ ցանկանում եմ խաղաղություն հոգում, ընտանիքում, սահմանին։ Նույնիսկ այս խառնակ ժամանակներում եղեք վստահ և ուժեղ, եւս մեկ անգամ շնորհավոր կանանց միամսյակ։ Ռոսիա ակահույքի սրահի տնօրեն Էրիկ Ղափլանյան։ Հասմիկ Ներկարարյանի կենսագրությունը բացառիկներից է, նա ի տարբերություն շատ կանանց աշխատանքի է անցել ոչ թե բարձրագույն կրթություն ստանալուց հետո, այլ դպրոցն ավարտելուց հետո անմիջապես։ Զուգահեռ Վանաձորի մանկավարժական ինստիտուտում ստացել է պատմաբանի մասնագիտությունը։ Երկար տարիներ աշխատել է որպես մանկավարժ, ապա կրթությունը շարունակել է Ստոկհոլմի համալսարանում, որտեղ ստացել է երկրորդ մասնագիտությունը՝ սոցիալական աշխատող։ Խոստովանում է հագեցած կենսագրության ամենասիրելի տարիները այն տարիներն են, որոնց ընթացքում աշխատել է որպես մանկավարժ։ Սովետական քաղաքացիություն տվյալ ժամանակաշրջանի համար անցումային բոլոր փուլերը և արտադրական, և մանկավարժական, և քաղաքական աշխատանքի անցել եմ, բայց ինձ համար ես հասկացել եմ, որ լավագույնը մանկավարժի աշխատանքն է, ինչը և սիրել եմ, և նվիրվել եմ, և նույնիսկ այդ պաշտոնում աշխատանքի ընթացքում ես խնդրել եմ և տեղավորվել զուգահեռ մանկավարժական աշխատանքի 6-րդ դպրոցում, որովհետև 10 տարի չէի աշխատել մանկավարժական ոլորտում, ինձ հետաքրքիր էր, ես կկարողանամ այդ սերնդի հետ աշխատել, դեպ մի ամբողջ կյանք 10 տարին։ Ներկայումս Հասմիկ Ներկարարյանը զբաղեցնում է Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության առաջին գիշերօթիկ դպրոցի տնօրենի պաշտոնը։ Այս աշխատանքը տարբեր է պատասխանատվության հսկայական չափաբաժին, սեր երեխաների նկատմամբ ու բազում հմտություններ են պահանջվում, որ վահերոսուհուց, որպեսի երեխաները իրենց զգան, ինչպես իրենց տանը։ Ներկարարյանի խոսքով սա այն բացառիկ աշխատանքներից է, որին պետք է վերաբերվել ոչ թե որպես աշխատանքի, այլ սեփական տան։ Կիսել ընտանիքի հետ երեխայի հոգսը և հենվելով փոքրիկի ուժեղ կողմերի վրա նպաստել, որ վերջինս հասարակությանը պիտանի մարդ դառնա։ Ներկարարյանի խոսքով ամեն բան անում են, որպեսի հաստատությունը երեխայի ճակատագրի վրա ունենա դրական դերակատարում։ Նվիրվածության ու նշված մոտեցումների պտուղները ակներև են, երեխաները հաստատությունն ավարտելուց հետո չեն մոռանում այն մարդկանց, ովքեր ավելի լավն են դարձրել դպրոցական կյանքը։ Ամեն մի երեխայի ճակատագրով ապրում ենք, ամեն մի երեխային մեր կաթիլ ջերմությունը սերը նվիրում, նրանց հաջողությամբ ուրախանում, չեք պատկերացնի այսօրվային երջանկությունը, երբ որ ուսանողներից մեկը զանգեց Մոսկվայից և ասեց, որ առաջինը ձեզ եմ զանգում, որ ես երեխա եմ ունենալու, ես վիրաբի մասին եմ խոսում, եթե լսողներ կան, ուրեմն դեն երեխաներ, որի համար կյանքը շատ դժվարություններ էր ստեղծել, և ինքը այստեղ զգացել էր մեր կողմից այդ ջերմությունը, այդ ընտանիքին փոխարինելու սերը։ Հասմիկ Ներկարարյանը նաև նշում է, որ լավ արդյունք ստանալու համար կարևոր դեր ունեն հաստատության բոլոր աշխատակիցները, ովքեր ընտրվում են խիստ ուշադրությամբ, որովհետև գործ ունենք երեխաների հետ։ Օրվա հերոսուհու կյանքը երկու մասի է բաժանված, երկրորդից արդեն խոսեցինք, հիմա առաջինի մասին։ Կնոջ ամենամեծ հարստությունը իր ընտանիքն է, հարազատներն են հանուն, որոնց Ներկարարյանը պատրաստ է ամեն ինչի։ Ընտանիքը մի անգնահատելի արժեք է, որի հիմքում սերն ու նվիրվածությունն է, և որը ստիպում է ապրել ու սիրել կյանքը։ Կան մարդիկ, որոնք ունեն անձնական ընտանիք, ամուսին, երեխաներ, սեփական, բայց ընտանիքում մենակ են զգում իրենց։ Իմ պարագայում հակառակն է։ Ես իրոք նվիրել եմ ինձ ընտանիքիս, մեր ծաղումով ընտանիքիս, իմ անձնական նեղ ընտանիքը չեմ կազմել, բայց ես շատ երջանիկ եմ ու շատ մեծ ընտանիք ունեմ, դրանք իմ քույրը, եղբայրը,
իրենց երեխաներով, թորնիկներով, հա, եւ ինչ շատ սիրող բարեկամական մեծ կազմ ունենք, եւ հայրական կողմից եւ մայրական մի մեծ գերդաստան, եւ նրանք բոլորը իմ ընտանիքի անդամներն են։ Ել չեմ ասում իմ բոլոր այն աշակերտներին ու երեխաներին, որոնց նույնպես համարում եմ ինչ որտեղ իմ ընտանիքի անդամներ։ Հիմա կանանց տոների մասին եւ նախ շնորհավորանք օրվա հերոսուհու կողմից։ Ուսենայի, որ պարզապես իրանց գեղեցկությունը գտնեն իրանց համար հետաքրքրություն, սիրելի զբաղմունք ու դրանով երջանկանան, ավելին չպահանջեն։ Ուղղակի եղածով կարողանան երջանկանալ, գնահատել ունեցածը, ոչ թե անընդհատ երազողի նման լինել և դժգոհել։ Սիրելի կանայք, մայրեր, քույրեր, պահպանեք ձեր ունեցածը։ Պարզապես հպարտ եղեք, որ հայ եք, հայկին եք և օջախի մայր եք, և ձեր սերը թող անսահման լինի, միշտ սիրված եղեք։ Շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Հասմիկ Ներկարարյանին բաժին է հասնում համերգների կազմակերպիչ Ռաիսա Հովակիմյանի կողմից դրամադրված նվերը համերգի տոմս 2 անձի համար։ Հարցին, թե հաճելի էր անակնկալը, կնոջ պատասխանը ավելի քան տպավորիչ էր, որից էլ բխում է տեսանյութի շարունակությունը։ Քանի որ հենց սկզբից անկեղծ եմ եղել, այդպես էլ պետք է շարունակվի, ես մտածում էի ավելի երիտասարդ, ավելի հեռանկարային, նայում էի, որ արդեն գարունը իմ համար չի, մտածում էի, որ արդեն աշունն եմ ուտենում իմ, կներեք, որ այդպես եմ ասում, այնուամենայնիվ ես շատ շոյված եմ, շատ գնահատված եմ զգում ինձ, և ավելի պարտավորեցնող է այս գարնան հետ ստման նոր ուժ, նոր երանդ պետք է ստանամ, որ կարողանամ շարունակել նույնքան ջերմությամբ, նույնքան սիրով ու նվիրումով, ինչքան որ ինձ թվացել էր, որ արդեն իրոկաշին է գալի ինձ համար, բայց դուք կրկին ստիպեցիք, որ ես մոբիլիզանամ և շարունակեմ ակտիվանալ ու տալ այն, ինչ կարող եմ դեռ իմ սերնդին, իմ շրջապատին, իմ ընկերներին և իհարկե երեխաներին, իմ ընտանիքին։ Երկինք ու երկին մեզ այն են տանիս, դմները մաքսենք, դալ են կալիս, դրները բացեք, դրները բացեք, գարուն է գալիս, այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 27-րդ օրը, առջևում է ևս 3 օր ու նույնքան անակնկալ։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ և կանայք և տղամարդիկ կարող են գտնել նորաոճ հագուստի լայն տեսականի։ Ժպիտ խանութ սրահ, վայր որտեղ կարող եք ձևավորել ուրույն ոչ մատչելի գներով։ Առանձնացված կանանց և տղամարդկանց բաժինների ողջ տեսականին թարմացվում է անընդհատ, հաճախորդներին առաջարկելով նորաձևության ամենավերջին տենդենցները։ Ժպիտ խանութ սրահ, գեղեցիկ հագնվելու ձեր բանաձևը։ Հասցե քաղաք Վանաձոր, Մխիթար Գոշի 7-16, դատարանի դիմաց, այստեղ ձեզ սպասում են։ Տաս Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր
Մեր ավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մեր ավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։